Մենք ունենք կոնկրետ երկու դեպք, ես վստահ եմ, որ հազարավորներն այսպես այս վիճակով կան, որոնք վարորդները ժամանակին կատարել են լուծումները, բայց մի օր պարզվում է, իրենք պարզվում են, որ իրենց հաշիվները կալանքի տակ են։ Հիմա մենք կոնկրետ փաստերով եկել ենք կոնկրետ պատասխանատուներից հաշիվ պահանջելու։ Ինչու է մարդը եւ ինքը վճարել է ժամանակին, կոնտրոլը ունի, եւ ինչ որ մեկը կատարողական վալույթ հարուցելու մասին, արգելանք ունենալու մասին որոշում է ընդունել առանց հիմքերի։ Առանց այն հիմքերի, որոնք չվճարելը եւ բազմիցս ստուգանվելը, զգուշացնելը եւ այլն եւ այլն։ Այստեղ կա կոնկրետ պատասխանատուներ, մենք հենց հիմա իրանցից հաշիվ ենք պահանջելու այստեղ։ Ի վերջո այսօր բոլորը դեմքով կտեսնեք այն մարդկանց, որոնց ամփույթ հանցավոր աշխատանքի արդյունքում հազարավոր այդ բնակիչներ մեր ընկերներ ընկնում են դատական քաշքշուկների մեջ։ Ես հարկադի կատեմ եմ ծառայություն։ Շատ լավ։ Դուք լսում եք, որ ինչ որ աշխատող եք պանչում։ Մենք ունենք դուք ով եք նախ եւ առաջ։ Վարդան Հակոբյան։ Ով եք։ Ինչ եք։ Դուք մեր գերպանից նախաձեռնության անդամ։ Շատ բարի։ Ուրեմն պարոն Հակոբյան, դուք կանգնել եք մշենքի ներքևը, որտեղ որ մարդիկ աշխատում են, որտեղ որ մենք ամենամեծ գործողություններն ենք անում եւ գործառույթները օրենքով սահմանված կարգով, եւ ինչ որ հարկադիր կատարող եք կանչում, սա ի՞նչ մեթոդ է աշխատանքի։ Ասենք, իհարկե պետք է նախ հիշեցնեմ, որ սա ձեր շենքը չի, սա արդարության նախարարության շենքն է։ Այո, ուրեմն այսպես, մի րոպե, մենք հիմա չենք վիճում այստեղ, սա արդարության նախարարության շենքն է, որտեղ գործնեությունը ծավալում օրենքով սահմանված կարգով աշխատակիցները։ Եվ դուք այսօր եկել եք ներքևը կանգնել ու գոռում եք ինչ-որ շոուներ եք սարքում եւ խանգարում եք աշխատանքին։ Եթե խնդիր կա, ես ներկայացնեմ ծառայություն, ծառայության պետքն եմ, եւ բոլոր ցիվիլ աշխարհում, ամբողջ ցիվիլ աշխարհում ծառայության ղեկավարը ինքը պատասխան է տալու հարցին։ Եկել եք հույսով եմ ունեմ պատասխան կտաք։ Ես բոլոր հարցերին պատասխան տամ, եւ ոչ միայն գործերի վերաբերյալ, նաեւ դուք պետք է պատասխանաք, ինչու եք խանգարում մեր աշխատանքը։ Առաջի հերթին վերջացեցիք։ Ես հենց որ վերջացնում եմ սուսին։ Հիմա ասեք սուսին։ Ուրեմն, ինչպես դուք նկատեցիք, ձեր աշխատանքը խանգարելու պատճառը նա է, որ ձեր աշխատակիցների անփութ աշխատանքի պատճառով այս մարդկանց աշխատանքը իրավաբանեք։ Ուրեմն, ես բարոյթ եմ, որը տուգանք։ Դուք ինչ իրավունք ունեք գնահատական տալու անփութը անփութի։ Ես վերջացնեմ, նոր դուք կհակադարձեք։ Դուք ինչ իրավունք ունեք անփութ։ Ուրեմն, ես ո՞ր մարդը կրեց դատում։ Ես որպես քաղաքացի եմ տալիս։ Ես բոլորիդ հարցերին պատասխանել եմ, մերթը։ Ես վերջացնեմ, ակասի դուք իրավաբանեք որ եկեք։ Ես ասում եմ, լսեք ինչ եմ ասում։ Իմ հետ ժպտալով եւ իրոնիայով դիմա բոլորիդ եք ասում։ Ուրեմն, իմ հետ ժպտալով իրոնիայով Դուք գործ ունեք կոնկրետ, ես գիտեմ ուրեմն, եթե խնդիր կա, պարզապես պետք է այդ խնդիրը ներկայացնել, եւ չի կա, այդտեղ չի լինի ոչ որ մարդ, եւ չի կարող գտնել ոչ որ մարդ, որը խնդիրը բարձրացրել եւ այդ խնդիրը լուծում չի ստացվել, կամ իրան չի բացատրվել խնդրի պատճառը։ Պարզապես հազարավոր քաղաքացիների գնում է հոգի կոնկրետ, ուրեմն լսեք ինչ եմ ասում, եթե խնդիրը վերաբերում է երկրորդ անգամի, հիմա այդտեղ հազարավոր մարդ կա, կգան մի հոգի չհասարակեք։ Ես ինքս ունեցել եմ խնդիր բազմիցս, մի քանի անգամ խնդրել եմ, դիմել եմ, ինձ ընդառաջել եմ, ինչա որ պարտքը իմ տղեն Արմենթելի չի վճարում, դահակը նա մեղավոր, թող վճարեր, չհասնել ես եմ Նույնը հարամարական, եթե մենք գարանտ եմ կանգնել, նշանակում հարամարական։ Ես շատ շնորհակալ եմ։ Ես ծրա փոխարեն։ Մենակ դուք չեք, որ դուք պիտի ասեք։ Մենք ունենք ասել։ Ուրեմն մի րոպե, կներեք, հա մի րոպե։ Ներեցություն, մի րոպե։ Իսկ լրատվողին էլ ասեք, թող իրոնիայով չխոսա, աշխատավարձը կտա։ Ես քանի փոխարեն, ես քանի փոխարեն։ Կոչի դուք, ես աշխատավարձի խնդիր չունեմ։ Ինձ ասեք, մի հոգու անում, որը բողոք է գրել իմ անունով եւ որ չի եկել, չի կարողանալ կարողանալ։ Ես խնդրում եմ, էլի խնդրում եմ, ալոնի սարկեք, էլի մեկ վարկեն։ Մի վարկեն հերթով ենք խոսում բոլորս։ Մենք ցալող ենք ակնկալել, որպես հասարակ մարդ, որ դուք այս Ռաֆը Ինոսյան ունենք եւ Հայկա Սովսեյանը գործերը հանձրել, ի գործի վերաբերյալ։
որը հիմքերը չունի, կամ ունի թող ցույց տա։ Այս մարդը վճարել է դու դա։ Բայց դրա համար բարձրանում եմ վերա։ Դրա համար դաստ եկել։ Դրա համար եկել շոուն է Սարգիս, դա շոու։ Ընդհանրապես շոու է։ Մի րոպե։ Ցանկացած 1000 եւ ցանկացած 1000 չէ, մի օկու համար, մի օկու համար։ Մենք ամեն օր աշխատում ենք եւ ես նորից եմ ասում, թող մեկը կանգնի, ասի, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, դիմում եմ գրել Պողոսյան Միրանի անունով, ու այդ խնդիրը չի քննարկվել։ Գոնե իրան հերթով, գոնե իրան չեմ հրավիրել անձամբ, եթե չի լուծվել, եւ ներկայացրել, բացատրել իրան, որ դա խնդիրը իր հետ է կապված։ Ես պետք է հայտնեմ, ինչ վերաբերում է կրկնակի։ Ժորժան, ես իջել եմ ստեղ, որ իմ ծառայությունը աշխատի, պարոն Հակոբյան, ես իջել եմ այստեղ, որ դուք իմ չխանգարեք իմ ծառայությունը աշխատի։ Դրա համար եմ իջել, մի րոպե։ Ձեր աշխատողների անփութության պատճառով։ Ես գնահատական մի տվեք իմ արժույթը, դուք եթե վարորդ եք, դուք համապատասխան կրթությունը չունեք, որպեսզի գնահատական տաք իմ աշխատողների լավ կամ վատ աշխատելու։ Ձեր ցույց տվեք ես իմ պարոն վարորդ։ Դրա համար վերաբերյալ ես իմ գնահատական իրավունքն ունեմ։ Ոչ, ոչ, դուք իրավունքից ես ընդունում եմ քաշքշուկի մեջ, ինչի համար ժամանակին կատարել եմ իրավիճանումը, կարող եք ընդամենը բարձրանում ենք ժամանակ, պետք է ընդամենը գրվես դիմում, հա, եւ այդ հարցը քննարկվի։ Ես վստահ եմ, որ այդ հարցը տեղում կքննարկվի եւ օրեկան ամեն օր հազարավոր տենց հարցերենք մենք։ Շատ լավ, կարող եք ինչ վերաբերում է այդ մարդու Մարտուն ընդհանրապես ու պատճառով ես իջի մի չեմ։ Ես եմ այդ մարդը։ Ես էլ եմ։ Ես պատասխան եմ տալիս ցանկացած աշխատողի գործողության վերաբերյալ։ Գլնի լավ թե վատ։ Գլնի լավ թե վատ։ Հարցեր ուրիշ է։ Ես չեմ։ Պարոն Պողոսյան, ու դեստը բելեք հարցեր տանից, հա։ Դա միոթե։ Ուրեմն լսեք, սիրելիս, լսեք, ես բաց եմ։ Մենք վճանում ենք գործողության։ Շատ լավ, հիմա դրա արդյունքը ձեր մարդի խանգարում է։ Ինչ վերաբերում է լրագրողների հարցին, մենք տարեկան ասուլիստներ ենք տալիս, ես չեմ վերջացրել, մենք երամսական ասուլիստներ ենք տալիս, շատ հաճախ հրավիրում ենք եւ շատ հաճախ քննարկում ենք։ Ուրեմն չկա ոչ մի աշխատող օղակ, որը սխալներ չան, ես չեմ ասում ենք ասում, բայց ես ասում եմ, որ մենք մաքսիմալ փորձում ենք մեր հարցին։ Այս շոուները մենա, ես հասկանում եմ, որ սոցիալական վատ վիճակա դա շատ հեշտ է դառնում, այս շոուները դա ազգասիրություն չի, իմ պատճառը չի, ես աշխատում եմ, ուրեմն ես աշխատում եմ, ես եթե չի, ես ծառայության ծառայած աշխատողի հարկ պատասխանատվություն եմ, ուրեմն դուք պարոն վարորդ իրավունք չունեք, գնահատական տակ իրավաբան վարձեք, որը կգա իրավական նորմերով կապացուցի, իրավաբան վարձեք, չունեմ ես իրավաբան։ Լսեք, հարցը բացածային վերա։ Ուրեմն ես ձեզ ինչ ունեմ, հազարավոր քաղաքացիներ վճարում են։ Ուրեմն դուք կոնկրետ, այստեղ ես չգիտեմ ում պատվերն եք իրականացնում։ Ես իմ պատվերն եմ իրականացնում։ Ես չգիտեմ ում պատվերն եք իրականացնում, պարոն քաղաքացի, հա, բայց աշխատեք պատվերը։ Պատվերն միայն դուք եք իրականացնում, ոչ մեկը չի իրականացնում։ Դու կարող ես այդքանը ասել, ինչ որ հիմա ասես պատվեր ես իրականացնում եմ, դու կարող ես պատվերը ասել։ Այո, դեր ագրեսիայից է դա։ Դեր ագրեսիայից։ Իմ աշխատողին պաշտպանում եմ, որպես քաղաքացի խնդիր ունեմ, խնդիր ունեմ։ Դիմում գրի բարձացածա, վարդանը բարձրացրեց։ Ո՞վ ես ներկայացրել։ Եթե դա մի քանի հազար քաղաքացի է վերա։ Քաղաքացի։ Այսինքն դու ես ապացուցում։ Այո, դու նախաձեռնությունը իմացած ես պատվերը։ Պատվեր չի, պատվերը քաղաքացիները պատվեր չեն կատարում։ Քաղաքացի չի, նախաձեռնությունը չի, չէ, մի քաղաքացի։ Ես եկա մի այդ եզակացություն, նախաձեռնությունը, այո, պատվեր անում։ Բալորտենի դժվարս։ Խնդրանքը կատարում է։ Այս գերեկով մարմնի։ Երևույթը քուր դտասի էլ։ Դասի։ Դասի կուրուզում է զեսով։ Իրան քաղաքացիներ են, բազար չի դառնում։ Եթե դու գազի բազար։ Մի քաղաքացի դու ես, մի քաղաքացի ես մարդն, ինչ է նշանակում ով նախաձեռնությունը շինչվում եք եկել։ Ուզում եք բազարը։ Եսեք, լսեք։ Բավականին քանի քուն եմ, հետ չեն գո